Ոչույն բոլորին ես Ռոբն եմ, եթե դուք նորից եք լսում այս բառերը, ուրեմն դուք ֆենտեզի սիրահար եք, ճիշտ ալիքի վրա եք եւ մեզանից ակնկալում եք Vivaro Fantasy հերթական ամփոփումը։ Այս անգամ մենք ձեր ուշադրությանն ենք ներկայացնելու Չեմպիոնների լիգայի ավարտված մրցաշրջանի լավագույն ֆուտբոլիստերին եւ նրանցից կազմված մեր խորհրդանշական հավաքականը, այսինքն Dream Team-ը։ Գնացինք։ Չենք մոռանում սեղմել լայք, լինել subscribe եւ տարածել այս վիդեոն, որպեսզի մյուս ձեր ընկերներն էլ տեսնեն, ուրախանան եւ հաջորդ մրցաշրջանում ցանկանան խաղալ Vivaro Fantasy Չեմպիոնների լիգա։ Նախ սկսում ենք դասավորությունից։ Մենք ընտրել ենք այս անգամ մեր ավանդական դարձած 5-2-3 դասավորությունը, այսինքն 1 դարպասապահ, 5 պաշտպան, 2 կիսապաշտպան եւ 3 հարձակվող։ Չեն խախտում ավանդույթները եւ ֆուտբոլիստերին ներկայացնում ենք միավորների աճման սկզբունքով։ Գնացինք։ Մեր թոփերի շարքը վերջից սկսում է փորձառու հարձակվող Մուսա Մարեգան։ Նա ներկայացնում է Պորտուգալական Պորտո։ Վիշապներն այս մրցաշրջանում հասել են Չեմպիոնների լիգայի 4-րդ եզրափակիչ, որտեղ իրենց ճանապարհը իջել են ապագա հաղթող Լիվերպուլին։ Մարեգան անձամբ մասնակցել է 9 հանդիպման, դարձել 6 գոլի եւ 2 գոլային փոխանցման հեղինակ։ Այսքանը ապահովել է նրա տեղը Չեմպիոնների լիգայի մեր Dream Team-ում 58 միավորով։ Նույնքան միավոր է հավաքել նաև Բարսելոնայի կիսապաշտպան Ֆիլիպե Կոուտինյոն։ Երկրպագուների վարկածով գուցե սա Կոուտինյոյի լավագույն մրցաշրջանը չէր կապտաներնագույների կազմում, սակայն նախընտրում են, որ հաջորդում Կոուտինյոն կլինի ավելի ակտիվ։ Այս տարի մասնակցած 12 հանդիպում խփած 3 գնդակ եւ 2 արդյունավետ փոխանցում։ Այսքանը ապահովել է նրա 58 միավորը։ Իսկ հիմա Լիվերպուլի ֆուտբոլիստների հիթ շքեր։ Սադիո Մանե 59 միավոր։ Չեմպիոնների լիգայի Vivaro Fantasy-ում Սադիո Մանեն հայտարարված էր որպես կիսապաշտպան։ Այս մրցաշրջանը Չեմպիոնների լիգայում Սադիո Մանեն անցկացրեց այսպես փոփոխական հաջողություններով, խփեց ընդամենը 4 գնդակ եւ կատարեց 1 ասիստ, սակայն այսքանը բավական է 58 միավոր հավաքելու եւ մեր Dream Team-ում հաստատվելու համար։ 58 միավոր Սադիո Մանե։ Նոր դիրք ու նոր ֆուտբոլիստ։ Մեր Dream Team-ի պաշտպանությունում իր տեղն է գտել Լիվերպուլի փորձառու ֆուտբոլիստ Ջեյմս Միլները։ Դիներով նոմինալ կիսապաշտպան, բայց մեր Dream Team-ում խաղալով պաշտպանի դիրքում բնականաբար Ջեյմս Միլները չէր կարող ունենալ շատ clean sheet, ընդամենը դրանք 3-ն էին։ Սակայն պաշտպանի համար խփած 2 գոլն ու 2 ասիստը բավական էին ապահովելու 60 միավորը եւ տեղը մեր Dream Team-ում։ 60 միավոր Ջեյմս Միլներ։ Մենք մնում ենք Լիվերպուլում, ընդամենը 61 միավորը բավական էր, որպեսզի Ալիսոն Բեկերը դառնա մեր Dream Team-ի լավագույն հիմնական դարպասապահը։ Այս մրցաշրջանում Ալիսոն Բենկերը անցկացրել է 13 հանդիպում եւ դրանցից 60 սեփական դարպասը պահել է անառակ։ Գլխավորը իհարկե Չեմպիոնների լիգայի եզրափակիչն է, որտեղ նա ցույց չի տվել Հարի Քեյնին ու ընկերներին գրավելու սեփական դարպասը եւ իր թիմին օգնել է նվաճելու Չեմպիոնների լիգան։ 61 միավոր Ալիսոն Բեկեր, 64 միավոր եւ պաշտպան Տրենտ Ալեքսանդր Արնոլդ։ Նա Չեմպիոնների լիգայի այս տարվա խաղարկությունում հասցրել է մասնակցել 11 հանդիպման եւ դրանցից 7-ում գրանցել է clean sheet, դա լավագույն արդյունքներից մեկն է Չեմպիոնների լիգայի այս տարվա խաղարկությունում։ Թեպետ խփած գնդակ ունի, բայց ունի 4 ասիստ։ Դա էլ վատ արդյունք չէ, սակայն լավագույնը չէ մեր ֆենտեզի Dream Team-ում։ Թեև լավագույնը այդ տեսանկյունից հիմնա քիչ անց, իսկ հիմա 64 միավոր Տրենտ Ալեքսանդր Արնոլդ։ Նույնքան 64 միավոր է վաստակել նաև Լիվերպուլի այս մրցաշրջանի անկասկած լավագույն ֆուտբոլիստ եւ ոմանց վարկածով ոսկե գնդակի այս տարվա ամենառեալ հավակնորդ Վիրջիլ Վան Դեյկը։ Հոլանդացի ֆուտբոլիստը Չեմպիոնների լիգայի այս տարվա խաղարկությունում անցկացրել է 12 հանդիպում եւ որքան էլ որ տարօրինակ չնչի, ունի ընդամենը 5 clean sheet, այսինքն 2-ով ավելի պակաս կան Տրենտ Ալեքսանդր Արնոլդը, սակայն ունի խփած 2 գնդակ եւ անգամ 1 ասիստ։ Դա էլ նրան դարձնում է մեր թիմի պաշտպանության հենասյունը։ 64 միավոր Վիրջիլ Վան Դեյկ։ 68 միավորով մեր պաշտպանության կենտրոնը ցեմենտ բետոնում է Բարսելոնայի ներկայացուցիչ Ժերար Պիկեն։ Շակիրայ Ամուսինը Չեմպիոնների լիգայի այս տարվա խաղարկությունում հաստրել է անցկացնել 11 հանդիպում, դրանցից 6-ում գրանցել է clean sheet։ Պիկեն անգամ հաստրել է դառնալ 2 գոլի հեղինակ։ Դա էլ ապահովել է իր տեղը մեր Dream Team-ում։ 68 միավոր Ժերար Պիկե։ 74 միավորով մեր Dream Team-ի լավագույն երյակը բացում է Ajax-ի ներկայացուցիչ Դուշան Տադիչը։ Նա մասնակցել է այս տարի 12 հանդիպման, խփել 6 գնդակ ու կատարել 5 արդյունավետ փոխանցում։ Դա նրա լավագույն մրցաշրջանն էր Ajax-ի կազմում եւ այս պահին նա հանդիսանում է եվրոպական բոլոր թոփախումների գլխավոր տրանսֆերային թիրախը։ 74 միավոր Դուշան Տադիչ, 76 միավոր եւ Ժորդի Ալբա։ Չեք սպասում, չէ՞, բայց իսպանացի պաշտպանն այս մրցաշրջանում ուղղակի անկասելի է Չեմպիոնների լիգայում։ 11 խաղ, 6 clean sheet եւ 5 ասիստ, այս դրանով նա լավագույնն է Չեմպիոնների լիգայի խաղարկությունում եւ մեր Dream Team-ի երկրորդ լավագույն ֆուտբոլիստը։
Իսկ թե ով է լավագույնը մեր Dream Team-ում, կարծում եմ կասկածից վեր է։ Բարսելոնայի ավակ եւ առաջատար Լիոնել Մեսսին իրան հավանական ու անհասանելի 85 միավորով։ Ընդամենը 3 ասիստ է կատարել 10 խաղում, բայց այդ 10 խաղում խփել է 12 գնդակ, որոնցից ամենահիշվողը Տուգանայինից Լիվերպուլի դարպասն ու վարկած գնդակն է։ Լեո Մեսսի 85 միավոր։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, սակայն սա դեռ ամենը չէ, մենք դեռ էլի ենք հանդիպելու ու էլի ենք ամփոփելու Vivaro Fantasy top առաջնությունների մեր խաղարկությունները։ Կհանդիպենք, ciao!